Բարև ձեզ, Իմշացիրի Լուսասերներ ջան։ Այսօր որոշել էի առավոտյան բոլոր բույսերը սպարտացնեմ, արդեն գարուն է, արդեն աճ է զգացվում, տեսեք այստեղ փոքրիկ տերևներ են արդեն աճում։ Եվ ժամանակն է արդեն սկսել քիչ-քիչ կամաց-կամաց պարարտացնել։ Եվ որոշեցի, որ այս տեսանյութը կպատրաստեմ ձեզ համար, քանի որ նաև Facebook-ով հարցրել էիք ինձ, թե ինչպես օգտագործեմ, որ պարարտանյութը օգտագործեմ։ Եվ որոշեցի ձեզ այստեղ ցույց տալ 3 տեսակ։ Տեսեք, սա կակտուսների եւ սուկուլենտային բույսերի համար է։ Սա խոլորձների համար է։ Եվ սա էլ ծաղկող բույսերի համար է, տարբեր ընդհանուր։ Սա կոմպո կամ կոմպոսանա ընկերության է, սա կրիստալ ընկերությանն է, տարբեր են, հա, եւ սա սերամիս։ Սերամիսը ունի նաեւ խոլորձների համար, բայց ես ընտրել եմ սա հիմա սուկուլենտների համար։ Ինչն է կարևոր, ինչու եմ ուզում ձեր այսպես 3 տեսակները ցույց տալ եւ նաեւ բույսերը եւ ինչպես պետք է դոզան, հա, ճիշտ պահեք հարաբերությունը, այսինքն այս բոլորը 3-ն էլ հեղուկ պարարտանյութեր են, ինչը նշանակում է, որ նրանց պետք է ջրով բացեք եւ նոր ջրեք ձեր բույսերը, այսինքն այս հեղուկ պարարտանյութերը նրանք շատ խտացված տեսքով են այստեղ, ոչ թե հենց այս շշից պետք է ջրեք ձեր բույսերը, այլ սա պետք է խառնեք ջրի հետ եւ հետո նոր ջրեք։ Ինչու՞ է տարբերությունը։ Տարբեր բույսեր պահանջում են տարբեր նյութեր, որոնք նպաստում են նրանց աճին։ Ծաղկող բույսերի համար մենք միգուցե ուզում ենք տալ այլ պարարտանյութ, որը կնպաստի նրանց աճին, ինչպես օրինակ հոյաները։ Հա, բոլոր հոյաները գիտեք, որ ծաղկում են։ Բայց օրինակ ֆիլոդենդրոնի դեպքում, չնայած որ այս բույսը նույնպես ծաղկում է, սպացիֆիլյումի նման տեսքով սպացիֆիլյումի նման ծաղիկ ունի, բայց հիմնականում այս բույսը տերևների համար են աճացնում, քանի որ ծաղիկը այդքան էլ գեղեցիկ չի, անշուք է եւ այլն։ Ինչպես նաեւ սանսիվերաները։ Սանսիվերաները նույնպես կարող են ծաղկել, իհարկե այստեղ միկադո տեսակը ունեմ, բայց սանսիվերաները նույնպես իրենց տերևների համար են ավելի հավանում։ Եվ բացի այդ, սանսիվերաները նաև սուկուլենտային բույսեր են, այսինքն սուկուլենտային նշանակում է, որ նրանց տերևները շատ հաստ են, պարունակում են շատ մեծ քանակությամբ ջուր իրենց մեջ եւ հետեւաբար ջրելն էլ այդքան հաճախ չի։ Եվ այստեղ ունեմ սինգոնիում, վարդագույն, որը նույնպես կարող է ծաղկել, բայց կրկին նրանց աճեցնում ենք հիմնականում նրանց շատ եղեցիկ յուրահատուկ տերևների համար։ Կարող եք ընտրել նաև պարարտանյութ, որը կլինի դեկորատիվ տերևներով բույսերի համար, ես հիմա դա չունեմ, բայց ծաղկողի փոխարեն, օրինակ այստեղ տեսեք, բոլորը ծաղկող բույսեր են, սրանց փոխարեն շշի վրա կլինի դեկորատիվ տերևներով բույսերի համար նախատեսված պարարտանյութ, եւ նկարները նույնպես կտեսնեք, որ կլինեն ֆիկուսներ, պալմաներ, յուկաներ, այսինքն այն բույսերը, որոնք չեն ծաղկում, բայց գեղեցիկ տերևներ ունեն, այսինքն տերևների համար ենք նրանց հիմնականում աճեցնում։ Քանի որ տեսեք, այս ֆիլոդենդրոն օրինակ պարարտացնելու ենք ոչ թե նրա համար, որպեսզի նա ծաղկի, այլ որպեսզի ավելի տերևները շքեղ լինեն, ավելի մեծ լինեն, ավելի արագ աճի եւ փաստորեն պարարտանյութ ստանա։ Այս բոլոր բույսերը իհարկե, եթե աճեին բնության մեջ, պարտասնել պետք չէր լինի, քանի որ նրանք կլինեին ազատ հողի մեջ, որտեղ անընդհատ միջատներ են մահանում եւ իհարկե պարտացնում են հողը, տերևներն են թափվում եւ այդ ամբողջ մեխանիզմը այնպես է աշխատում, որ բնության մեջ հատուկ պարարտացում բույսերին պետք չի։ Բայց իհարկե ծաղկամանի մեջ, եթե նրանք այսպես ասած ճամանապակ քանակությամբ հող ունեն, վերատնկելուց կամ նոր տնկելուց հետո մոտ 1 ամիս անց արդեն կարող եք սկսել պարարտացնել։ Իսկ եթե ձեր բույսը 1 տարի օրինակ չեք տեղափոխել թարմ հողի մեջ, նրա մեջ գրեթե ոչ թե պարարտանյութ, այլ օգտակար նյութեր այլևս չկան, քանի որ բույսը այս սահմանափակ հողից արդեն վերցրել է այն, ինչ հնարավոր էր, եւ հողը այլևս սնունդ չունի։ Եվ այդ պատճառով եք նկատում, որ ձեր բույսը այլևս չի աճում։ Դրա համար եմ ձեզ հարցնում, վերջին անգամ երբ եք վերատնկել, պարտացնում եք թե ոչ, որովհետև հիմնականում բույսերը, մանավանդ փոքր բույսերը, տարին 1 անգամ գարնանը, ցանկալի է որ գարնանը լինի, պետք է վերատնկենք, տնկենք նոր սննդարար հողի մեջ։
Բայց օրինակ մեծ բույսերի դեպքում, եթե կլինի դրացենա, յուկա, նրանց շատ հաճախ չենք վերատնկում, նրանց կարելի է տեղափոխել նոր հողի մեջ մի քանի տարին մեկ անգամ, կամ եթե ունենք մեծ ֆիկուս, կամ եթե օրինակ այս մեծ մոնստերան, ես իհարկե ամեն տարի չեմ կարող տեղափոխել, եւ օրինակ այս մոնստերան ես տնկել եմ 2 տարի առաջ եւ մոտ 3 տարի էլ չեմ պլանավորում նրան վերատնկել, հետեւաբար նրան ես ուղակի պարարտացնում եմ, բայց այս փոքրիկները, որոնք իհարկե հնարավոր է շատ հեշտությամբ վերատնկել, կարող եմ գարնանան վերատնկել, բայց նաեւ վերատնկելուց հետո, ինչպես արդեն նշեցի, 1 ամիս անց կարելի է սկսել պարարտացնել։ Լավ, հիմա եկեք պատմեմ ձեզ մի քիչ պարտանյութերի մասին, ինչպես նրանց օգտագործել։ Բոլորը ունեն իրենց չափաբաժինը։ Եթե դուք գտնեք մի պարտանյութ, որը ձեզ պետք կլինի օրինակ բացել 1 լիտր ջրով, դա պարտադիր պայման չէ մյուս պարտանյութերի համար, կախված նրանց դոզայնությունից, հետևաբար անպայման պետք է նայեք, թե ինչ է գրված շշի հետևում։ Բոլորը կլինեն տարբեր, այնպես որ միևնույն չափաբաժնով մի բացեք և անպայման կարդացեք, թե հետևում ինչ է գրված։ Իհարկե սրանք նաև պահեք երեխաներից, կենդանիներից հեռու։ Անպայման հիմա այստեղ ձեզ ցույց տամ, իհարկե սա այստեղ գերմաներեն է, կարող է լինել անգլերեն, կախված թե արտադրությունից, որտեղից են պարարտանյութերը բերում, արտադրում, Հայաստանում կարող է լինել գրված ռուսերեն, բայց նույնիսկ եթե օրինակ լեզուն, այսպես ասած, հա, չիմանաք, նայեք այս նկարներին եւ սրանք ձեզ արդեն կհուշեն։ Հիմա այստեղ ասվում է, որ 5 մլլ ջրի մեջ բացել եւ այստեղ ցույց է տրվում, թե ինչքան, տեսեք, փաստորեն մենք բացելու ենք, վերցնելու ենք այս, սա չափն է, փաստորեն հիմնականում բոլորի կափարիչը դոզայինության չափաբաժինն է ձեզ ցույց տալու, եւ այստեղ նույնպես տեսնում եք, որ փաստորեն այս կափարիչն է եւ 5 մլլ 10 մլլ, եւ այստեղ ասվում է, որ 5 մլլ-ի համար 5 մլլ վերցրեք եւ բացեք 1 լիտր ջրով, այսինքն եթե վերցնենք 10 մլլ, պետք է բացենք 2 լիտր ջրով։ Մեկ այլ հարց է, որ կարող եք դոզանյութը ավելի քիչ անել, քան գրված է, որպեսզի, այսպես ասած, վստահ լինենք, որ բույսերը չենք այրի, քանի որ ավել պարարտացնելը նույնպես վնաս է։ Ավել պարարտացնելուց կարող եք արմատները այրել, բույսի տերևները վնասվել։ Ավելի լավ է դոզանյութից ավելի քիչ բացել, այսինքն ավելի ջուրը շատ անել, քան գրված է, որպեսզի վստահ լինենք, որ բույսը չենք վնասի։ Բացի այդ, այստեղ այս տարերը ամսվա տարերն են, եւ սա նշանակում է, որ մարտից, հունվար, փետրվար, մարտից մինչեւ նոյեմբեր կարող ենք պարարտացնել, այնուհետեւ դեկտեմբեր, հունվար, փետրվար պետք չի պարարտացնել, բայց սա իհարկե միայն խոլորձների դեպքում է այդպես։ Եվ իհարկե կախված նաեւ ձեր պայմաններից, ես օրինակ մինչև նոյեմբեր չեմ պարարտացնում, անկեղծ որ ասեմ, հոկտեմբերի վերջից արդեն դադարեցնում եմ պարարտացնելը։ Եվ իհարկե մարտ ամսից, հիմա իհարկե փետրվարի վերջը, բայց արդեն քանի որ եղանակները այնքան տաք են եւ զգում եմ շատ արդեն ակտիվ աճ բույսերիս մոտ, արդեն կարելի է պարարտացնել։ Եվ այստեղ նույնպես գրված է ամեն 2 շաբաթը 1 անգամ, կարող եք 2 շաբաթը 1 անել, կարող եք 3 շաբաթը 1 անել, դա խնդիր չի, բայց եթե գրված է 2 շաբաթը 1, անպայման այդ մինիմալ ժամանակահատվածը պահեք։ Ամեն շաբաթ մի պարտացրեք, որովհետև ամեն շաբաթ պարտացնելու դեպքում կլինի, որ դուք նրան պարտացնում եք փաստորեն կրկնակի դոզայնությամբ։ Պարտացնելը շատ ավել քանակով նույնպես վնաս է, այնպես որ մի մտածեք, որ ինչքան շատ պարտացնեք, այնքան ավելի լավ է աճելու ձեր բույսը հակառակը։ Եվ բոլոր բույսերն էլ, բոլոր պարտանյութերն էլ, տեսեք, սա էլ կափարիչն է, կրկին չափը, եւ եթե շրջենք, շրջենք, այստեղ կափարիչն է, եւ այստեղ էլ արդեն ցույց է տալիս, թե որքան պետք է լցնեք նյութը եւ որքան ջրով բացեք։ Կրկին, տեսեք, այստեղ ասվում է, որ 1 լիտրի համար լցնում ենք այսքան պարտանյութ եւ բացում ենք այս չափի պարտանյութը 1 լիտր ջրով։ Բայց սա մարտից հոկտեմբեր ամիսների համար է։ Նոյեմբերից փետրվար ամիսների համար չափաբաժինը կարող է լինել նույնը, բայց այստեղ ասում է 2 անգամ ամսվա մեջ, այստեղ 1 անգամ ամեն շաբաթ, այսինքն շաբաթը 1,
Սա երկու անգամ ամսվա մեջ, նոյեմբերից փետրվար և մարտից հոկտեմբեր, կախված ձեր բույսի տեսակներից։ Սա օրինակ սենյակային բույսերի համար է գրված, այսինքն եթե դուք ձեր բույսերը աճեցնում եք տանը ծաղկամանների մեջ, սա եթե դուք աճեցնում եք ձեր բույսերը բալկոններում, այսինքն պատշգամբներում, դրսում, այգում, և ըստ չափաբաժինների կարող եք տեսնել, թե ինչքան պետք է վերցնեք պարտանյութից և ինչքան ջրով պետք է բացեք։ Օրինակ, եթե ունեք շատ բույսեր, կարող եք վերցնել, օրինակ ասենք, թե մեզ մոտ հիմա մարտն է և աճեցնում ենք սենյակային բույսեր ծաղկամանների մեջ։ Եվ շատ բույսեր ունենք, վերցնում ենք այս ամբողջ կափարիչ և խառնենք 5 լիտր ջրով։ Եվ նոր ջրենք, հիմա եթե կկասկածեք 5 լիտր, թե ավելի, ինչպես անեն, որ ավելի համոզված են, որ բույսերը չեն վնասի, կարող եք վերցնել 6 լիտր, խնդիր չի լինի, ձեր բույսերը կպարտացվեն, ամեն ինչ լավ կլինի, և բույսերը համոզված եղեք, որ չեք արի։ Եթե վերցնեք այս ամբողջ կափարիչը և բացեք 3 լիտր ջրով օրինակ, բույսերին վնաս կտաք։ Այս ամեն ինչին պետք է իհարկե ուշադրություն դարձնեք։ Եվ ինչպես են սրանք աշխատում, օրինակ եթե բացենք, կարող ենք այսպես, տեսեք, այսպես քթիկ ունի և կարող ենք այսպես լցնել և սայլ շուրտալ ջրի մեջ, բայց կա նաև շշեր, օրինակ այս սուկուլենտների համար նախատեսվածները, կրկին կտեսնենք, բացում եք կափարիչը և սա է չափաբաժինը, այսա, և այս դեպքում պետք է շիշը սխմեք, շիշը սխմելուց, տեսեք, որ լցվում է այստեղ, սխմում ենք և լցվում է մինչև այստեղ օրինակ։ Եվ սա նոր շուր ենք տալիս ջրի մեջ, ջրով բացում ենք։ Տարբեր են, այնպես որ ուշադրություն դարձրեք, թե ինչպես պետք է ջրեք։ Ամենակարևորը չափաբաժինը նայեք և հաճախականությունը, քանի որ եթե չափաբաժինը սխալանեք, կվնասեք բույսերին, և եթե հաճախականությունը կրկին սխալանեք, նույնպես կվնասեք բույսերին։ Հիմա ես այստեղ ունեմ օրինակ այս 1 լիտր ջուրը, տեսեք, որ շիշս նույնիսկ մամրակալել է, քանի որ լուսավոր տեղ է դրված և գրեթե միշտ ջուր կա մեջը, բայց դա խնդիր չի, տեսեք, այստեղ ունեմ չափերը, սա մի լիտր ջուր է այստեղ, և ասենք, թե ուզում ենք ջրել մեր ծաղկող բույսերը, օրինակ այս հոյան ծաղկամանների մեջ։ Հիմա եկեք տեսնենք այս շշի վրա, թե ինչ է ասվում, 1 լիտր ջուր ունենք այստեղ, և եկեք տեսնենք, 1 լիտր ջրի համար սրանք սենյակային բույսերն են, և 1 լիտր ջրի համար շափատը 1 անգամ կարող ենք պարտացնել, այսքան չափի պարտանյութ պետք է վերցնենք։ Բացենք շիշը, նա խառնենք, խառնելը կարևոր է, որպեսզի նստվածքը չլինի, եթե կարող ենք նստվածքը առաջանալ, և տեսեք, մոտավորապես լցնում ենք, սա շատ եղավ, տեսեք, սա շատ է, հիմա հետ լցնենք, մոտ այսքան, այսքանը բավական կլինի ջրով, 1 լիտր ջրով բացելու համար և ջրելու համար մեր սենյակային ծաղկող բույսերը, լցնում ենք այստեղ, խառնենք, քանի որ երկուսն էլ հեղուկ են, շատ հեշտությամբ իրար հետ բացվում են, եթե կօգտագործեք փոշու տեսքով պարարտանյութ, երևի թե պետք լինի խառնել ավելի շատ, որպիսի լավ խառնվեն իրար, կարող եք նույնիսկ փակել և այսպես թափ տալ ուժեղ, բայց սա արդեն ձեր պատրաստի պարարտանյութն է, որով կարող եք ջրել, և հիմա կարող ենք ջրել մեր հոյաները, և վերջ, այսպես հեշտությամբ մենք պարտացնում ենք մեր բույսերը, և հուսով եմ ձեզ դուր եկավ, հավանեցիք, օգտակար եղավ, կարող եք իսվել ձեր ընկերների հետ տեսանյութով, ովքեր նույնպես աճեցնում են բույսեր, և իհարկե չմոռանաք գրանցվել, սեղմեք գրանցվելու կոճակի վրա, լայքի կոճակի վրա, և կհանդիպենք հաջորդ անգամ։